Բարձրացնել երկրի պաշտպանվածությունը եւ ամրապնդել անվտանգությունը, առաջնային հռչակված այս նպատակին հասնելու համար արդարություն կուսակցության մոտեցումները հետեւյալն են. Արցախի տարածքային ամբողջականության պահպանում, սահմանների անձեռնմխելիության ապահովում ու վարչատարածքային բոլոր շրջանները որպես Արցախի պաշտպանական մեկ համակարգի ամբողջություն կազմելու իրողության փաստում։ Սա տարածք չէ, սա հայրենիք է եւ Արցախի Հանրապետության սահմաններն են։ Սա պետք է ամրագրված լինի սահմանադրությամբ, որ հետագայում ոչ մեկի համար շահարկման առարկա չդառնա։ Արդարություն կուսակցությունը անհրաժեշտ է համարում ազգային անվտանգության ռազմավարության մշակումը, պայմանավորված աշխարհակահաղաղական նոր իրողություններով, սոցիալական արդարության վերականգնումը, ազգային կրթության հիմքի վրա հայեցի եւ արժանապատիվ քաղաքացու դաստիարակումը, զինված ուժերի բարեփոխումը, ընդլայնելով պայմանագրային ծառայության շրջանակը։ Զինվորները, մեր սահմանի պաշտպանները պետք է խրամատներից դուրս գան, արդի տեխնոլոգիաները թույլ են տալիս մեր զինված ուժերը տեղակայվեն 3-5 կիլոմետր խորության վրա, վերահսկելով առաջնագիծը։ Արդարություն կուսակցությունը նախատեսում է նաև հարկային բերրի կրճատում, հատկապես փոքր և միջին ձեռնարկատիրության համար։ Հարկերը կայճ են հանքարդյունաբերության և մենաշնորհային ոլորտներում խոստացել են Քաշենում։ Ասում են, միջին խավը պետք է դիտարկել որպես պետության կայուն զարգացման հիմնասյուն, իրականացնելով աշխատավարձի և կենսաթոշակի լուրջ բարեփոխումներ, որն էլ կնպաստի հասարակության մեջ բևեռների մեղմացմանը։ Սա իրատեսական է, կա բոլոր պայմանները կենսաթոշակները հասցնել նվազագույն զյամբուղին։ Մենք այսօր ականատես ենք լինում, որ մարդիկ աշխատում են, բայց գնալով իրանց վարկային պորտֆելներն ա մեծանում, այլ ոչ թե ապրելակերպն ա բարելավում։ Չպետք է լինեն պատերազմող երկրում մեծահարուստներ և ծայրահեղ աղքատներ։ Գյուղատնտեսության ոլորտում արդարությունը նպատակադրված է իրականացնել գույքագրում։ Զարգացման ծրագրերը համայնքներից յուրաքանչյուրի առանձնահատկություններից են բխելու։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, օր